Pașiniană turcă! Pașiniană turcă! Pașiniană turcă! Pașiniană turcă! Hașogli! Hașogli! Este o tare pentru unul de tine. Să ai să avem atunci în amă. Եվ բավականին էներգիա ու լի երիտասարդներ, որոնք ուզում են անընդհատ հիշեցնել այն կարգախոսները, որը որ մենք 2018-19 թվականից հիշեցնում ենք։ Դրա որ եկեք մի հատ բոլորս գոռանք շատ կարևոր կարգախոս, որից հետո շարունակենք ելույթները։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան,